Ողջույն։ Ողջույն։ Էս համասարանի ֆիլֆակնա չէ՞ անդ։ Բանասիրական։ Բանասիրական։ Իսկ սա քիմ կորպուսնա չէ՞։ Էս էլ քիմիասիրողների քիմասիրական։ Ամսի քանիսն է սրանից։ 11 դեկտեմբերի 11-ն է, 4:10 րոպեա։ Այդ ջերմաստիճանը հաստատ։ Ախր մեր մոտ արև է ընկնում, այդ հաշիվ չէ արդեն։ Ի խոսքով հա, դեստեղ կլնի երևի 8:30-ը։ Էս շախմատ դունը։ Այո, ու մտանք ստոր գետնյա, էս բոլոր ստոր գետնյաները, որ անցանք, լինսի հիմնադրամով կառուցվածներն են։ Միջև այդ են վերևի հատվածը կոչվում էր Նոր Մայրուղի։ Ես թեքեյան կենտրոնն է, են հետևում բարձրահարկերը Սահետնովայի, այկան փագեցի մի հարկը։ Մայն շենքը փագեց։ Լուսին էլ կա, այդ։ Դե բա ես մի ժամից արդեն նորից մարկը գնում։ Ես հասանք Թումանյան, հա արդեն։ Այո։ Տեյաձև խաչմերուկ։ Հիմա Խանջան, հա, Խանջանով են գնում։ Հա, վայ, Խանջանով են գնում, ճիշտ է։ Էս Wellness Center-ն է։ Կենտրոնն է։ Իս փողոցն է, չէ՞, այնտեղ մի ձևի փանտի տպավորությունը այս մասը տողնում։ Դե էս բուտկեքի պատճառով է, էլի ինչու՞։ Բուտկեք, բարեր են ըստեղ։ Գիշերային։ Այսինքն բուտկեք չեն, տենց կծա կառույցներ են, փոքր մուքր, լրիվ անիմաստ ինչ-որ։ Կարաոկե, չգիտեմ։ Կարաոկե չի, բարը։ Ստեփտիզ բարեր են, ես ինչ-որ։ Ահա։ Իգոր Լուսավորիչ եկեղեցին, ամենամեծ եկեղեցին է քաղաքի, Երևանի։ Հիմա մենք ոնց ենք գնում, հա, մենք ես կողմ պետք է գնանք, այդ թեքվենք, դեպի Ռաշիա ենք գնում։ Միջանոց այդ անգարը ստեղ կար, դե նոր է հիմնված։ Դե, Խանջանի վրա է, Մայթում կար չէ։ Ասել մանկավարժականը։ Կաչելին կանգնես։ Բայց ես ցարտին ո՞նց են այդ կաչելին։ Պատկերացնում ես քամուցի ցուրտա մեջը։ Ու Խանջանից թեքվում ենք, թեքվում ենք Տիգրան մեծ, ճիշտ եմ ասում։ Հա։ Ուսով եմ, որ ճիշտ է, որ ես չէի հիշում փողոցյանը։ Ես էլ գրիբը եդվը, ջրի մեջ կարապներ են քշում, կարուսելը, սա աշխատում է, ես լունապարկան այդ։ Մենք էլ խցանման մեջ ենք տարապում։ Են Ռասիայից սկսած մոլերը մոլե գնում են։ Սարքել իրար դեպի։ Էլի ասա։ Ամենատխուրը, որ այդ սա խցանումը դրա համար է, կանգնելու տեղ չկա, լինայի։ Շատ քիչ է, էլի պարկովկա։ Հա։ Մենք դե մեր բախտը մեզ հետ, հա։ Քաղաքապետարանը։ Հա ջան։ Այսինքն կանգար, հա, որտեղ, այն մյուս փողոցից է երևի։ Ինչ եք ասում, ստեղից մուտ կա, պարկինգ, հա։ Երկու թե 3 կա։ Յա։ Մենք էլ հա տանջվում մի կերպ խցկվեցինք ստեղ միտեղ։ Բայց ես խցանումը միշտ, հա։ Չէ, ապտոնոր է, հա։ Դրա համար, հա։ Ինչ թվաց էս մոլերի պատճառով է միշտ սենց առնում։
Այն բոլորը բացեցին, այնտեղ շինարարություն էր գնում ահագին վաղ։ Տեղացուք։ Եղավ, գնացինք։ Ձեզ լավ որ։ Ուխադաս։ Ես չես նկարի։ Գնանք մի հատ ուսումնասիրենք։ Արմեկանոն բանկ, այդ նշանակում է այս ամբողջը Գրզոյանցնա, այսինքն Սուքյասյան։ Այնտեղ ներքևը Վայկիկի կա։ Ինչ է, մի հատ բարձրանանք, տեսնենք էս ինչ կամար էր այդտեղ։ Հա։ Այս ինչ է գրած։ Love people, not labels. Հա։ Ասմա label-ը մի սիրեք, մարդուն սիրեք։ Այն ջիգախանին, որ ասմա կոստյուն է, որ քեզ պիտի զարդարե։ Այդ նույն խոսքերը անգլերեն է գրած։ Առաջի անգամ մենք Ֆլորենցիայում տեսանք էս խանութը, լավ է խանութ էր։ Այդ ովս, ովսն։ Օվի։ Անայդ, բայց ես ուր ենք մտնում, ես կամարը տեսանք։ Սիրում նա գիտես զարդարած։ Հլը նայի Տերանովա։ Տերանովան էլ Աբովյանի վրա էր են շենքի։ Ահա, ճիշտ է։ Ժանգոտ կանգնած։ Են ժանգոտ շենքի տեղը, բայց մինչև այդ շենքը արդեն դուրս էր եկել Տերանովանը տեղից։ Բայց ահագին ժամանակ եղավ իսկապես։ Հայ եկանում բանկ իհարկե։ No. Why? Հա, բանկը չի կարելի, հա, եղավ։ Ճիշտ եք։ Բայց լավ անգլերեն եք խոսում, հա? Լավ անգլերեն եք խոսում։ Yes, no. Yes. Մենք էլ։ Դա պետք է չի, հա։ Այն այնտեղ դիշեց իշմս։ Մերի։ Այն ֆուտբոլը որ խաղում են։ Արա ասում է, այդ Շուջան ռուսերեն հասկանում էր, արա ասում է։ Ասում է, խիը, ասում է, ասեցի կաժոլ դաշտից հեռացրեց։ Հիմա մերն է։ No, no. Ինչ է, բարձանանք ան այդ։ Ինչ լավ գույներ է այս առուջկան կարմիրը։ Մի րոպե, այնտեղ ավելի լավ գույներ է։ Եկանում բանկ։ Լավ, հիմա, բայց ես այս սարուշկայից ունեմ, անայդ։ Չէ, որտեղ ես, երբ ունես։ Ինչ որ շատ ծանոթ։ Դու կանանչ ունես, բայց կարմիր չունես։ Կարող է դպրոցում եմ ունեցել, ինչ որ ծանոթ էր շատ։ Շատ ծան։ Ահա։ Դավիթ ուներ, ասում ես։ Դե մեկ էլ ես Դավիթ, ինչ տարբերություն։ Հիմա ինչ ես։ Անայդ հերիք, որ գնացիր։ Ինչ է։ Բամազը, հա։ Բամազը։ Չէ, լավ հաս չի։ Դե ո՞րս է քիչերտունը։ Տարիքի չի։ Ես ինչ երաշտություն կապեցին այն, այդ հանգիստ ապրում ենք մեզ համար։ Դա մենք բարձրանանք, տենանք ինչ ասեն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լիֆտ էլ կա նայ։ Հա, այս ներքևն էլ հլնա երկու հարկ կա ներքևը։ Այն մարդու ասելով պարկինգ էլ կա, բայց ոնց է կոչվում այս մոլը, չիմացանք։ Ռասիան։ Հա, այս Ռասիան էր։ Բայց լիֆտը չեր աշխատում։ Ինչ իմացար։ Դե կանգնած էր ներքևը, չէր գալիս դիմում։ Աշխատում անա, դել մի շարեր արա։ Մինուս մեկում ա հիմա, հենա Սախմեցի վարվեց, ողջույն։ Հա, երկ եք արակ։ Ես կոչվում ա Երևան Everyday, կինս ամեն օր ասում ա վեկած գնանք քաղաքը նկարենք, գնում ենք նկարենք, ինչ նորություն կա նկարում ենք։ Սա կոչվում ա Ռասիա մոլ, հա։ Հա, որտեղ մտնելուց մոռացանք նայենք։ Հիմա պրոբլեմ ունենք, անայդ ինչ տեղից անենք։ Ես գնամ վերև, անայդ, երրորդ հարկ։ Ահա, ազդեց, եկավ։ Էդ կա։ Ուրեմն տղաները ասեցին,
թույլ տվեցին նկարել, բայց շատ մանրամասն չէ, այդ ինչ նշանակում չգիտեմ, մի խոսքով կարելի է նկարել, հա երևի գներ մներ, հա այդով Հովեսյանի գներ նկարի չէ, անայդ ես գրքեր, այդ քեզ համար, ես ռոպեին բայց բավական թանգ Օրինակ Քլոհոն Made in Armenia. Ծանոթ ես դու ես բրենդին? Ծանոթ չեմ. Տղաները ասեցին ուրեմն նայ, սրա վերևի հարգում, երևի արդեն երրորդն է, հա? Սնունդի տեղ է, նրանից վերև էլ մանկական այն լավ տղաներն էին, նրանից վերև էլ մանկական բանա, խաղեր բան էլ այդ ենց բաները, դե լավ էլով աստեղ գալու, արի մի հատ ուսումնասիրենք գեղեցկության, հա գեղեցկության սրա, իհարկե լավ էլ չխորանանք, մնացածը պարզա, սինց բարձանանք անայջան, բայց լիվտը դուրս գալիս է, գիտես, նենց խիստ առանց այլևայլության, իմա էլ առաջ ընգար, հա, ինձ անից, զգոշ, զգոշ, ես ինչ եմ նկարում, իչացրել եմ կամերան մի քիչ, լավ չեմ հասկանում, հա, ուտելու տեղ է, ստեղ կոնկրետ սուշի է, Վանչի արվեստ, հա, բայց փոքր է տարածքը, չէ, կարծում ես, ողջույն, ստեղ պիցաներ են, ես պիցան թոների մեջ, պիցան թոների մեջ եք սարկում, երեխեք, պիցան թոների մեջ եք սարկում, հա, բա թոների մեջ ինչ է, ոչ սիրունության համար է թոները, ու յուտնվի է, էլի որ թոները ադերած, ինչ խանութ, պիցան, հա, պիցա հիշեցիր, հա, գները ցույց չտանք, ասեցին շատ մանրամասն մի ցույց տվեք, մենք էլ չենք ցույց տա, ինչ է եղել, բայց ինչ-որ բան է, չգիտեմ, խի որակը դուրս գալիս է անայդ, սնունդի, Հայկա, կարող է, դե ուզում ես գիր, ես դեմ չեմ, չէ, այդ քան սոված չեմ, ենքան եմ սոված, որ նախանձ եմ, բայց ուտելու հլը չի հասնում, հետաքիր է չէ, մարդում ոտ սկզբից նախանձն առնում, հետո ցանկությունը, նախանձից ցանկությունը ծակում, ես ինչ ա, Ֆիլադելֆիա, ողջույն, ես ինչ լավ անուններ են, Ռոստո, Ֆիլադելֆիա, Սալման էլ կա անայդ, ես էլ լամաջուներ էլ ինչքան տեսակ կա, բայց գները տես ինչ տանգ են, դու ասա էլ ես չեմ կարում կարգին ցույց տամ, օրինակ ես մեկը ինչ արժի, 950, տանգը, լավ է էլ, են մեկը ինչ է, նա 450, տենում ես, են մեկը էժան, այս մեկը 400-ից, ախ ես դրա մեջ միշտ չկա, ես ինչ տարբեր լամաջուներ են, լավաջուրն է, լավաշի, ինչով է,
Պանիրով Պանիրով մի ոպե ես միկրոֆոնը հանեմ ասեք էլի միկրոֆոնի մեջ Ասի Պանիրով զատարը փույսելի Պանիա փույսերով բայ այո Ասա զատարը արած Պանիրի Զատար զատար Ասի Լիպանիա փույսերով է Մենք Լիպանիան ռեստորան ենք կան Լիպանիան այո ճիշտ է Օկրիկ Լիպանան այո Գրամար ասենց համով բաներ Ասի մեր նորենան եմ ուկներովն է Լիպանիան բիբերի ճուրով, ռոլի ճուրով Մեր Լիպանիան լահմաջունն է Ասի փոքրն է Ասա զատարով, բաներով կանանց լոլիգով է Ասորի մեջ գովի միսկա դավարի միս, մաղտանոս, սխտոր, սող, մեր յոտը բահար դեստակները Բավական արգոզերս գնացին, այն գորվում են Ակե ինչիքը Իսկ ես մետ է ինչա Ասի դավարի, ասի հավով Մարիա եք սեն Հավը, այո, հավով, մեջը բանիրով, ասա դավարով է, որե մարիը։ 2008-ը։ Այո, բայց ասաղ չէ, մեջը լեծում գրլա։ Մենք դեր ասոնց մեջը միսերը չենք տրած, ինքը դեր մեջը ըրկան է ասանք գրլա։ Բանիրով է ինքը։ Սունքն է Հիմա ձեզ է ծուրությանք։ Նրա մեջ ենք։ Այո, մենք մի պան։ Երբ եք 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 եք։ Մենք չորս տարի եղավոս ենք։ Չորս տարի։ Ոչ եք ոչ մանել այլ։ Չէ, երբ եք։ Մենք շատ ավանում ենք Հայաստանը։ Հա, ավանում ենք։ Հանորը մար մնացիք։ Այկի, ես կարգեցի այգի։ Չէ, այկի։ Այկի։ Դուք ինչպես եք, դուք որ դեղ են եք։ Մենք են երերումից ենք։ Հախ ենք։ Մենք անգոց շանքը ես ապատում կանգարում, անգոց շանքը ես ապատում կանգարում։ Ա, բարի եք Ես ես չիշտ զգացել, որ ինչ-որ որակը ստեղ մի տեսակ լավնա։ Ինչ-որ դուրեք ան տեղագիտես, ինձ բանից շատ դուրեքավ։ Են մյուսը ոնց էր, որ համտնում էինք։ Այլի օրմալը։ Չէ, վուտ կորտը, կուրտ։ Ես ինչ ա։ Ա, ես էլ փոքրիկ Վրաստանը Անայդ, ես են լոբով շուպից կա ոնց որ, հա? Չէ, սախար չու է։ Իսկ լոբի ով ունեք, հապուր, հա? Որնա, չկա ես տեղ ծուցադրված։ Իսկ վրացական կար այդ բանից, եգիպտացորենից հաց, այդ լոբի հետ տալիս էին, չոր հաց էր։ Չունեք, հա? Սա կենտրոնը Վրաստանում ա ես, թե դուք եք ստեղ բացել։ Ասաս տեղյակ չեմ ուղեց աշխատողը։ Պարզը։ Գնացինք դալշը։ Ախ, փոքրիկ Վրաստանը նայա, թե դուք եք։ Ընդեղա գրաց։ Հա, դուք էլ եք։ Հա, հա, լավ, հասկացա։ Ամեն ինչ հասկացա։ Այն կլոր հաց է, ի՞նչ հաց է։ Սովետով հացքն են։ Հա, եգիպտացորենով, եգիպտացորենից չի։ Լավ։ Զատոր տես ինչ ձիվաններ կա վրացականում։ Ես փոքր է անայդ, ես լավ է էլի։ Փոքր տեղը թված, որ դրանով վերջանում ա, բայց արդեն զգում եմ ինչքան… Ինչքան մեծ է։ Լայն մեծ է։ Սա ինչ է այս մեկը։ Սրա էլի, որտեղից ուզում վերես կալում է, եթե տեղ չկա գալի նստում ես։ Այնտեղ պետք նայեմ։ Արի մի հատ լուսամուտի մոտ գնանք հլը։ Հետաքրքիր է, բալկոն չկա սրանց մոտ։ Ես փողոցի խժբժը, այնտեղ եկեղեցին ա։ Բարձր ա չէ՞ ստեղից թվում։
Եկեղեցին? Հա, իշխապես, հա։ Հա, լավ նկատեցիր։ Դե գիտես այդ տենցա, ինչքան դու բարձանում ես։ Ես քեզ պատմել եմ, Արագած որ բարձանում ենք, ինչքան բարձանում ենք, այնքան դիմացը Արարատը բարձր էր դառնում։ Շատ հետաքրքիր էր։ Ասենց Երևան։ Մի հատ էլ կներեք ինձ, ձեզ չեմ նկարում, հանգիստ եղեք։ Ախ ուզում եք նկարվեք, ընդհակառակ։ Արդեն կերել եք, թե չէ բարի ախորժակ կցանկանայինք։ Հիմա սա վրացական է։ Չէ, ստեղ ով ուզի նստում ա, չէ։ Հա, սա բոլորի համար ա։ Մենք Երևանից ենք։ Հա, որ նկարեցիք դիստացա։ Երևան էվրիդեյ ա։ Դենց ա կոչվում։ Անհետ ավելի լավ դիտի ոչ ա կոչվում։ Գնացինք, ես հարգը ընցորդ է ուսումնասիրեցինք։ Այդ, մենք ինչ-որ պլանավորում դենք, լրիվ ուրիշ բան նկարեցինք տեղը, հաշվիս տեղ էլ կպրծնենք։ Բա ինչ ես կան ժամանակ, հլը պտի երեխեքին նայենք ընդե վերևը։ Բա, ես էլ փոքրիկ Իտալիայի, անհետ, դու իզուր չէր, որ Հռոմը հիշեցիր։ Pizza, pasta, en ինչ են գրած, Սաբսը ո՞րն է, այդ Իտալիա եղած մարդուս։ Սաբս։ Կարելի հարցնել։ Համոթը կասեն, այն մեր Սաբսն է, չգիտեք ինչ է։ Ներողություն։ Բարև ձեզ, մի հատ հարց ունենք, Սաբսը ինչ է։ Սաբսը իտալական բուրգերն է։ Բուրգերը, հա, ուղղակի։ Այո։ Եթե մի տանը մաքին է դրան։ Դեռ ենք պատրաստում հենց տեղ հացներ, միջուկներ, ամեն ինչ։ Հա։ Իսկ ինչ որ խոհարար եկել է Իտալիայից, որ ձեզ սովորացնի։ Ես վերապատրաստվել եմ։ Հա, որ քաղաքում։ Ստեղ եմ վերապատրաստել իտալիացու։ Հա, հա, ով էր ու Դևիդ չէր անունը։ Չէ։ Չէ։ Շնորհակալություն ձեր գործերին, հաջողություն։ Իդեպ դուք մեր մոտ հյուր եկել եք, ստեղ չէ, Պաստերա։ Որտե՞ղ։ Պաստերա, Ալավերդյան։ Ալավերդյանի վրա, հա։ Մի րոպե, խանութ է։ Հա, հիշեցի, հա, այն թանկ խանութ էր։ Թանկ խանութ, իտալական։ Դուք ընդեղ էիք աշխատում, հա, այդ վաղ։ Հա, հեռան։ Ստեսին ձեզ։ Հա, աղջիկներին խանգարում ենք, համես սպասում են։ Ես ինչ է։ Մի։ Մի է։ Եթե ինչ ասեց, են առավելությանի։ Չէ, չէ, թանկ երշիկը որ առանք, որ սորդական։ Միլ ֆիտ ընդ հիլթի։ Ընդիր, ինչ, ընդրիր առողջը, եթե հասկանանք ինչ ազերած, կընտրենք։ Միլը գիտենք, չէ, կոմենտի մեջ գրեք ուտելիքա, ֆիտ ընդ հիլթի։ Մի հատ մեզ չեք թարգմանի, ես ինչ ա գրած։ Ագործեքին ա մեզ մոտ, Միլոյ ա անունը։ Այդ հայերենը հասկացա, այն անգլերենը չեմ հասկանում։ Միլոյ ա գրած, անունն ա, Միլոյ։ Ախ, Միլոյ ա անունը, ես էլ մտան մի խոսք հասկացա։ Միլո, ֆիթ ընդ հիթի չգիտեք ինչ ա։ Անդե բաշխացած է որ անտիր առողջը անդե ինչ չկա։ Հա, մերն փաշեն։ Բուլանժերը, այսօր ֆրանսիական հա է գրում։ Բուլանժերը ինչ է դրս նշանակում։ Արդեն ինչքան բան չգիտենք։ Թե չէ ես սրանց ցույց կտայի, հա, բուլանժերը։ Բուլանժերը ինչ ա նշանակում։ Բուլանժերը ինչ ա նշանակում։ Քաղցրավենիքի բաժին է։ Քաղցրավենիքի բաժին։ Էդ ինչ է նա։ Չգիտեմ։ Բուլանժերը ֆրանսերեն։ Ֆրանսերեն ա, չէ՞։ Հա, ինձ էլ թվացու։ Քաղցրավենիք։ Ֆրանսերեն կլինի։
Բայց կացրավերինքները ֆրանսական չեն, չէ՞, հայկական է։ Տարբեր տեսակի ունեն։ Տարբեր է։ Հա։ Ուրա կրուասան։ Հա, էսի։ Կրուասանը 450 դրամ է։ Էս ինչ է, սուշի։ Էս էլ սուշի է, բա սուշին հում չի լնում, անա այդ ընդեղ եփում են։ Դե չէ։ Հա, նայած սուշի։ Ես սուշի երեմ։ Չեմ կերել, ես էլ ընգել եմ քո ջրերը։ Փարիզում։ Փարիզում։ Այո։ Սպասի, իսկ ես էլ հիշեցի Հռոմում մի անգամ չոր դուփով բերեցի։ Չէ, չէ, համարում կերանք։ Փարիզում էր։ Մեր փողոցի վրա էր։ Մի խոսքով չի տպավորվես սուշին։ Բայց Դավիթը Ինեսան սիրում են։ Ալիսան էլ է սիրում, իրան բոլորը իրանք սիրում են, մենք չենք սիրում քո հետ։ Մենք որնա դու ես, ինձ էլ չես թողում ուտեմ։ Անետ, կարող է քարը փեշիցդ գցես, մի օրը սկսենք սուշի ուտել։ Չի կարող։ Գնացինք վերև։ Հա, ես կոմից փագա, Անետը ճիշտ արեց, գնաց։ Չէ, հեսա, բաց է, ստեղից տեղ կա։ Բայց ելքա գրած։ Հլա, որ մտնենք մարդ չի նեղանում։ Գնացինք համով հարգից, հավանեցի։ Գները ուտելուց կհասկանանք ոնց է։ Սենց հենց ունես գին նայելուց բան չես հասկանում։ Բայց ես դեռ չեմ, որ դու հիմա ասկեղ ուտես։ Հա։ Բայեղա բան է, կարողա ես ուտեմ, դու էլ նստես նայես։ Ես ուտամ։ Եկանք, ուր եկանք։ Մանուկների մոտ եկանք։ Play space. Շոկա չէ ես վերևը։ Լավ, շուտ նայենք երեխեքին գնանք։ Արի անայդ արագ-արագ գնանք։ Հա, ես լավն ա։ Նախի չկան երեխեքը։ Ես ուր են ձեր երեխեքը։ Պրծել են։ Պրծել են։ Կարող է ինչ-որ ժամ ա, եթե շատ են։ Ես ու դե շատ եմ համարը դիակի է։ Բայց ապսոս է, սենց հավես տեղը մարդ չկա։ Ընդմիջումը։ Ընդունենք ընդմիջումը։ Ապսոս։ Ես բաները ես շատ եմ սիրում։ Դե, դե ես աշխատնակները առազնապես ինձ չի անցամ, ինձ չի հրապուրում։ Դա ես խակեին ու կայ մարդ։ Ես Արմենի հետ ենք սիրում խաղալ։ Հա, ստեղ ավտոմատ, ավտոմատ։ Դա ես ինչ լավ կարուսել է փոքր։ Անայդ ինչ որ մնաց, ընդեղ աղջկեք հետ զրուցում է։ Ահա, այս հենց բան կա։ Նայեք, ծնունդների համար։ Ահա, շնորհակալություն շատ։ Այս ամենալավ տեղը իրանց երևի։ Ամենակարևոր տեղը։ Հա, հեսա այս երեխեքը կուտեն, կխմեն, կգան ձեր մոտ, էլի, չէ՞։ Այո, այո, սպասում ենք սիրով։ Ռուսիա մոլ։ Լավ է, հիմա ասեմ, ծնունդները բացարձակ պրոբլեմ չի երեխեքի ծնունդները անելը։ Դե լավ։ Ես լավ աղջիկին շնորհակալություն հայտնենք։ Գնացին։ Են աղջիկն էլ ընդեղ մնաց։ Գոնե այն աղջկան շնորհակալություն ասել։ Ձեզ շատ, շատ շնորհակալություն։ Ահա, Անայիտը արդեն Facebook-ի ինգեր դարան ոնց որ։ Այդ որ կորել էր աղջկեք հետ էր զրուցում։ Դե լավ, հիմա հանգիստ եմ։ Արդեն հասկացա, որ ծնունդից սաղ կգան ստեղ պարզա։
այստեղ բաթուտն է, բաթուտը էլ չենք մտնի, ու գնացինք ես հարգից, ահան, ձեզ էլ շնորհակալություն։ Ուստեղ նայեք, որ պրծավ, չեսնը մինչև վերջ մանեկանք, Ռասիա մոլում, ես էլ լավ տղան էր, որ մեզ պատմեց, որ դե ինչ կա, այո, անայ, թլնայ, հա, հլտես ավտոմատով, բանով, հա, արմենայլն էր հիմա կնկա բան, բա ես խիչ եմ կրակում, որ, նայց դու էլ հ Արի ես կրակեմ դու նկարի անետ։ Դա բայ։ Տղան ասեց շաշմա թե շարիք, շաշմա եք ասում։ Հա, մեր ժամանակ շեշմա էին ասում սրան։ Հա, հիմա ինչ շարիկը ավտոմատի համարա։ Հա, իսկ ձեզ չենք նկարում, իսկ դիպուկ որն ա խփում։ Հա, ավտոմատը մի անգամից մի քանի հատ ա խփում։ Ես շատ եմ կրակեմ, լավ շեշմա տվեք, ինչ-որ գիտեմ էտ կրակեմ, ռիզավոյ ու սովորական, ռիզավոյ թանկա շատ, սովորական տվեք, ռիզը կինս ինձ կտա եթե լավ կրակեմ, անայիտ մի հատ նկարի ոնց եմ, Դե դուք որ նկար են։ Հեսա միրոպես Զարյատկեն։ Սկսիր։ Բասի հերվից նկար եմ, որ երևա ինչ ես, որդեղ ես կրակում։ Միմա, տեսա, տեսա։ Չկա պա։ Վերջապես։ Այո, ապրես, դե եթե շատ հավեսունես, կարս էլի մի հատ վերցնես, հինք հատը բոլորը կրակես, այդ չա լավ դու էլ։ Հա, պաստորեն վերջի իրեքի վրա հասկացա, պրիցելը ոնց ապետք։ Են մեր ժայել վաղթվա նման չեր էլի պրիցել, ինչ-որ կլոր էր, ես ինչ-որ լավ ինչևից է, որոշեցինք լիվտով գնանք հետ։ Ես խիչ ի գնում։ Կգնա հիմա։ Չան հանգստանամ։ Ոյ։ Գնացինք։ Ես ուտելու տեղներ հիշենք, ես կանգնացրին մեզ, հա անետ։ Երևի մեկնը մեկը նստում այն։ Հա, ապսոս։ Լավ, ուտելու տեղներ կարևոր են, մնացածը խանութներ են էլ։ Դե հիմա էլի ներքև ենք իջնում, կարասնը կարես։ Հա, ուրա չենք իջնում։ Ոնց չենք իջնում։ Հա, իջնք։ Ես շարը շատ սիրում, շարի գույները։ Հա, ես էլ էլ մեր հարգը չի է։ Եսում ես։ Են տերանովաներ, որ աբովյանից տեղափոխվել է։ Անայիտ, առաջինում իջնենք, հա, շատ չգնանք։ Վայ, հարևաններ ունեցանք, հենց հաճելի հարևանությունը։ Ընտանիք։ Ընտանիք։ Անայիտ էլի, լրվեց ընդեղ, բայց ես դուզ գամ հայեր, լրիվ ջուր եմ դարը, գնամ դուրս շուտ։ Սենց հավես դուս է կանքվա, ես ինչ լավ ութը։
Այսինքն օթը վատը չէր ուղղակի։ Շոքեր։ Ենել կանգարի ժողովուրդը։ Եկար են այդ։ Եկա։ Ես արդեն հույսս կտրել էի։ 26 եվրո էր։ Են։ Գարմիր։ Բումազը է։ Բամազ, ոնց էին ասում։ Հիշում ես։ Բումազը։ Բումազը։ Լավ է։ Հա։ Ես էլ ձնոտ տոնածար, Տիգրան մեծ փողոց, ընդեղ է լամբոլ մի հատ անա, այդ են աստիճանը որ կա։ Երևի։ Լավ, մի հատ դրսից գնայինք, բայց մի հատ են կողմ էլ գնանք, տենանք ընդեղ ինչեր կա։ Չնայած արդեն աղակին երկար եղավ աչքիս։ Իսկ մենք ստեղ Մինիսոն սենց առանձին շենք ունի, հա, ստեղ։ Հա։ Դու դրանց ես։ Դա չինական է, չէ՞, ոնց է դրանց։ Ես գիտեմ ճապոնական, չգիտեմ։ Դա լինե՞ ոչ։ Էն ներքևն էլ ալիքը ժողովուրդ։ Երկու հարգանի պարկինգը էտ լավ է, նեղ ընգած ժամանակ կարելի է պարկինգ մտնել։ Շատ է ժողովուրդը ներքևը նայ։ Հա, ցույց տվեցի, շատ է իրոք, դե փակեցին իհարկե, բացեցին։ Մի քիչ բանա չէ հիշացնում։ Ինչ։ Մուրավեյնիկ։ Մրջունների կալունը։ Մրջնաբուծարան։ Մուրավեյնիկ ոնց է հայերեն, հայեր ջան։ Մրջանոց, մրջնանոց։ Այս ամերյա բանկներ, այս տուրիստներ են, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Happy New Year։ Ռասիա մուլը այն մեկի վրա է, դիտես գրված, այն կարգին։ Դե չգիտեմ, տղաներին հարցրեցինք Ռասիա ոնց է կոչվում, ասին Ռասիա մոլ։ Մենք եղել ենք Ռասիա մոլում։ Էնա Անայ ջան։ Հա, դե կողքն է, էլի։ Հա, էլի։ Հա։ Դե սա բանկն է, բանկի վրա չեն գրելու Ռասիա մոլ։ Այնտեղ են գրել։ Արդեն բյուրոկրատիզմով է զբաղվում, անայդ։ Մամա, ես չգիտեմ, հիմա ինձ։ Այնտեղ բանը չէր ենք, Կարֆուրը։ Հա, Կարֆուրը ենք գնացել։ Հա։ Ինչ քաչքը բաց ես սաղ նայելու համար ճիշտ կներ այն մայթ անցնել, ընդեից մի անգամից սաղ հասկանալ ինչից հետո ինչ։ Բայց արի մինչև անկյուն հասնենք նայենք, հետո անցնենք փողոցը։ Արի, եթե կարող ենք կարանանք մենք ստեղ փողոց անցնենք։ Այդ դուչն էս աստղից վիրոնայում է, այն այն գնում է, ստեղ ընգնում է։ Բայց նա դեղին էր, ստեղ կարմիր է։ Բեթլեհեմի աստղն է, չէ։ Ռուսերեն ոնց է, Վիֆլեհեմսկա է զվիզդա։ Հա, այս Կարֆուրը ճիշտ էին հիշում, Կարֆուր։ Ստեղ եղել ենք, մեջը նկարել ենք։ Սյոմգանը ստեղ առանկելի։ Հա։ Ինչ է գրած։ Մուտքը միայն Ռասիա մոլի այցելողների համար։ Այո։ Այցելուների։ Հա, որ մտնենք լողների։ Ռասիա մոլ չգնանք, ինչ կիմանան։ Դենում է շեն մի անգամից։ Հա, տալիս։ 30 րոպեն անվճար է, 30-ից 2 ժամ 500 դրամ։ Ներկայացրեք Ռասիա մոլի խանութ սրահներից 3000 դրամ եւ ավելի ՀԴՄ կտրոն։ Եվ մինչեւ 2 ժամ կայանեք անվճար, հա։ Լավ է, որ գնում ուտում ես 2 ժամ։ Այ դրա համար ես բաժան տվեցին։ Անվճար 2 ժամ պլյուս 1000 դրամ, այդ արդեն չհասկացա ինչ են ասում։ Մի խոսքով, դենց։ Դե պարքեվադրում ենք։ Դժվար ինչ որ պատմություն է։ Այստեղ էլ են սարկում, հետաքրիա ինչ։ Հա, չէ։ Ներեցեք, կարող է իմանաք, ես ինչ ա ալնելու ես շենքը։ Վայ, դուք ստեղ չեք իմանում։ Հարցնա գնում, չգիտեմ ինչ ա լինելու։ Հա, շնորհակալություն։
Կարող է միտեղ գրած լինի։ Դե կամ հյուրանոց կամ մոլ էլի, չէ՞։ Էս առաջի հարկերը լրիվ փակ են։ Լավ, այդ դիմացին այդ որ գնանք ընդեղից կնայենք։ Հայտնվեցինք այս մայթում։ Արդեն ահագին բան գիտեք, ես են շինարարությունն է, որ են մարդը չգիտեր։ Որը հիմա էլի աշխատում է, տես։ Կռունկը, չէ՞։ Հա։ Հա։ Աշխատում է։ Են մեկն էլ աշխատում։ Էս մեկը ներքևը պատրաստ է Carrefour-ն է տեղադրվել։ Էս ավտոկայաններ գրանցանք։ Հա, կայանատեղը, ավտոկայանը ուրիշ բան է։ Այնտեղ Մինիսոտ էր կոչվում։ Մինիսոնա, կողքը Ռասիա մոլը, ու դե գնանք առաջ մնացածը։ Այս մասն էլ սենց արդեն կարանք։ Այլ Տիգրան մեծ են կողմի փողոցն է հիշացնում, չէ՞, այս խանութները։ Կինո Երևանի մոտ, հա։ Հա, ստեղ սենց է, բայց նայի արդեն այն մոլերը կան, ստեղ այդ աշխուժությունը չկա ժողովրդի։ Հա, բայց ստեղ մեծ գների տարբերությունն է մոլի ու այս փոքր խանութների։ Բնականաբար։ Ուս ամենտեղ իրականին տկա։ Հա։ Իսկ որակի տեսակետից կա տարբերություն անդ։ Ես շիշնասած չեմ օգտվել այս խանութներով։ Ռասիա մոլով էլ համարը չեմ օգտվել։ Դե Ռասիա մոլը ինչ է։ Դրել ես ուրիշ բան։ Դե Ռասիա մոլը ինչ։ Բաներ են, ֆիրմաներ են, այդ Ռասիա մոլը չի արտադրում։ Իհարկե։ Իրանց մոտ։ Մեծ զեղչեր աստեղ, զատո, լիքը կուրտկեքը։ Լավ, շատ հրապուրվեցինք, ես ինչ լավ խաղողներ են։ Ու այդ խանութ է մեծ։ Հա, չնայած գրացա գրենական պիտույքներ, բայց պետք չի խափնվել։ Ինչ կնշանակի cool shop։ Հայերեն անիմաստ է, չէ՞, բայց անգլերեն պարզ է ինչ է նշանակում։ Բայց հայերեն ոնց է կարելի թարգմանել։ Ռուսերեն երևի կռուտոյ, չէ՞։ Էս լնայի են բանից են սովորեն, իտալական խանութից։ Սենց արծվով։ Կանալի, հա, կանալի։ Որը, չէ, գալիրեա, չէ՞։ Հա, գալիրեա։ Հա, բերենա տարեսիկյան է, մուտելի 31,000-ը 35,000-ը։ Տխուրը, չէ՞։ Մի տեսակ։ Կգնեմ, բնական մազերը պարզ է, բայց այ մազերի վարձույթ ինչ է նշանակում։ Վարձույթ անայդ։ Սա է, վարձույթ, չէ՞, ձեզ։ Դե հիմա ինչ ուզում ա գրվի, վարձույթ ա կարդացվում։ Բայց ինչ ա նշանակում, վարձով վեր են, նապրակատ, հա, մազեր են վեկալում, հետո բերում տալիս են։ Հանասկանալի է։ Մոննա, գեղեցկության սրա։ Դեղել էք մազերն են է, վերցում։ Հա, վարձով տալիս են, դառնում ես մի երեկոյով Մոննա, հետո հետ ես վերում։ Ես են դատարանն է, կենտրոն Մարաշ և այլն, տենց էր կոչվում անցորդը, ծելեզրով ահագին տեսել ենք։ Անայիտ։ Այո։ Մեզ արդեն ավարտելու վաղտն է, ես ինչ-որ… Արի մինչև եկեղեցի հասնենք, ենտեղ ավարտենք։ Դե ես տեղ անջատեմ, մենակ եկեղեցիում կմիացնեմ։ Ոշեմ, այդքան խառը խշտիկ չէր, են Ռասիա կինոթատրոնն է, սաղ մոլա, տակնել են սարքել, ես մեկը հենց Ռասիա մոլն էր, ես այդ Մինիսոն էր, Carrefour-ն էր, ու ընդեղ էլ ինչ-որ կառուցում են, գլուխ հանեցինք ոնց որ թե ես պատմությունից,
Հա, այս էլ դե դատարանն է, այն էլ լուսինն է։ Այս էլ լիքը ժողովուրդ, կանգար, դե այսքան մոլերից, բա այսքան մոլերից պտի տուն գնան այդ մարդիկ։ Չնայած այնտեղ մետրո էլ կա, այդ մոլի տակն այնց։ Այո։ Լավ է, էլի, չէ։ Կամաց-կամաց քաղաքը տեսքի է գալի։ Բայց այս բուտկիկը չկային այստեղ, նայի։ Հա, բայց նայի, ինձ մի տեսակ ցիվիլ բուտկիկ են։ Հա, բայց դե փոքրացնում։ Չնայած նեղացում են։ Եկեղեցու կողքը դե լավ ոչինչ։ Ես Անդրանիկի հարձանն է, եթե չեմ սխալում, Արա Շիրազն է հեղինակը, երկու ձիի վրա է, բացատրեցին, որ Արևմտյան և Արևմտյան Հայաստաններն են, ու Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին։ Լավ մնաք։ Ստեսություն ձեզ։ Առողջություն։ Լավ տրամադրություն։ Սեր և խաղաղ երկինք։ Միշտ առողջ։